Հպականները փակ գաղտնի քվեարկությամբ զրկեցին Իշխան Սաղաթելյանին ազգային ժողովի փոխոսնակի, իսկ Վահե Հակոբյանին տնտեսական հարցերի հանձնաժողովի ղեկավարի պաշտոններից։ Ազգային ժողովում հրավիրած արտահերթ նիստում է քննարկվել Սաղաթելյանին և Հակոբյանին պաշտոնից զրկելու հարցը։ Իշխան Սաղաթելյանին իր պաշտոնից հետ կանչելու նախագիծը զեկուցել է Արուսիակ Ջուլհակյանը, Վահե Հակոբյանինը՝ Ծովինար Վարդանյանը։ 8-րդ գումարման ազգային ժողովի խորհուրդը իր ձևավորման պահից, այսինքն 2021 թվականի օգոստոս ամսից առ այսօր գումարել է թվով 25 նիստ։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Իշխան Սաղաթելյանը նշված 25 նիստերից միայն 7-ին է ներկա եղել։ Բացակայել է ազգային ժողովի խորհրդի 18 նիստերից, որոնցից 7-ը 8-րդ գումարման առաջին օրացուցային կիսամյակի, իսկ 11-ը երկրորդ օրացուցային կիսամյակի ընթացքում։ Հանձնաժողովի նախագահ Վահե Հակոբյանը նիստերի նախապատրաստման կազմակերպման աշխատանքներին չի մասնակցել, չի նախագահել թվով 11 նիստ։ Այնուհետև քարտուղարության հանձնվող վերոնշյալ թվով նիստերի օրակարգերի և արձանագրությունները նրա կողմից չեն ստորագրվել։ Վահե Հակոբյանի կողմից չեն ստորագրվել նաև քարտուղարությանը հանձնվող օրակարգերի արձանագրությունները, հանձնաժողովում դրական եզրակացություն ստացած օրենքի նախագծերը և մի շարք այլ փաստաթղթեր։